Մանուկյան Production-ը եւ Գյումրու Ջազ Ակումբը ներկայացնում են։ Տեխնիկապես այս ընթացքում մեզ աջակցեցին Eldorado Electronics-ը եւ Complend-ը։ Մեր մասին ռադիո լսողներին պատմեց Radio High Gyumri-ն։ Ինտերնետում մեր մասին ինֆորմացիա տարածեցին Hi-Fanata եւ Bravo.am-ը։ Ամբողջ օրը մեր կողքին գտնվեց ու նկարահանեց մեզ SH Production-ը։ 1960-ական թվականները համարվում են Գյումրիի այսպես կոչված ջազային պատմության սկիզբը։ Այս տարիներին է ստեղծվում Գյումրիի առաջին ջազ նվագախումբը, Big Band-ը, որը կրում է Ծիծեռնակ անվանումը։ Գեղարվեստական ղեկավար եւ դիրիժոր Հենրիկ Մխիթարյան։ 70 թվականին ստեղծվում է եւս մեկ Big Band, այս անգամ Հարություն Սյուքյասյանի ղեկավարությամբ։ 1980 թվական Լենինականի Պիոներ պալատի մանկական ջազ նվագախմբի ղեկավարումը ստանձնում է Գուգուշ Թակվորյանը։ Այնուհետև 88-ի երկրաշարժ, հետ երկրաշարժյան տարիներին ջազային ավանդույթները վերականգնելու տարերային փորձեր։ 90-ական թվականների վերջին Գյումրիում լսվում են ջազային վերջին ակորդները։ 2012 թվական Գյումրիում երկար լրությունից հետո բացվում է ջազ ակումբը, հիմք հանդիսանալով մեկ այլ ջազը եւ Գյումրին նախագծի համար։ Սա Գյումրիի նորաստեղ ջազ ակումբն է, ջազը եւ Գյումրին նախագծի մասին խոսելիս պետք է սկսել հենց այստեղից։ Այն որ Գյումրիի ջազ ակումբը ի՞նչ տեղ կունենա հայկական ջազի պատմության մեջ, թերևս անվիճելի է։ Իսկ թե ինչպիսի դեր ու կշիռ կունենա, ցույց կտա ժամանակը։ Մինչ այդ ջազմենները իրատեսորեն փորձում են գնահատել ձեռքբերումները, փաստելով, որ ամենադժվար քայլն արդեն արված է։ Մինչ համերգը լեգենդար Չիկո եւ Ֆրենց խմբի անդամները եղան ջազ ակումբում, կիսվելով առաջին տպավորություններով։ Արմեն Թութունջյանը խոստովանում է, որ շրայլ չէ գովեստի հարցում, քանի որ որպես երաժիշտ դրա համար առաջնային է ոչ միայն ջազի համար ակումբի, այլև այդ ակումբում կենթանի կատարման արկայությունը։ Ես ուզում եմ, որ Գյումրիում էլ հայտնվեն երաժիշտներ, ռեալ նվագողներ, ոչ միայն երևանցիները գան նվագեն այստեղ, այլ Գյումրիում լինեն երաժիշտներ, որոնք մեր հետ կնվագեն։ Իսկ հիմա ես գիտեմ, որ երիտասարդներ կան, որոնք շատ են սիրում ջազ, ջազը դա սեր է, նորից եմ ասում, ամեն ինչ ընդհանրապես սկսվում է սիրուց, ամեն ինչ այս աշխարհիս երեսին։ Եթե կան մարդիկ, ովքեր սիրում են ջազ, ուրեմն իրանց կողքին կհայտնվեն նման մարդիկ, որովհետև դա վարակի նման բան է։ Այնինչ հայտնի է Գյումրիի նախկին Լենինականի ջազային ավանդույթներից, հիմնականում վերաբերում է փողային նվագախմբերի կազմում գործող երաժիշտ կատարողներին, ովքեր նաև զբաղվել են ջազային երաժշտության մատուցմամբ։ Արմեն Թութունջյանը, նույն ինքը Չիկոն, այս հարցում որպես հայաստանյան ջազի պատմության համակարգող ունի իր կարծիքը։ Գյումրին Թութունջյանի հայկական ջազի պատմության գրքում տեղ է գտել շնորհիվ միայն մեկ երաժշտի։ Մկրտիչը Մանուկյան վերջերս գրեց Facebook-ում, որ նախանձում եմ Երևանին, այ ուզում եմ Գյումրին էլ այդ դիրքերում հայտնվի։ Դա գյումրեցիներից, գյումրեցիներից է կախված, բայց եթե խոսենք ըստ պատմական փաստերի, ապա կարելի ասել, որ հայաստանյան, ոչ հայկական, ես սիրում եմ ասել հայաստանյան ջազի ամենամեծ պաշտոնական մրցանակները պարգևել է գյումրեցի Տիգրան Համասյանը։ Երբ Թելոնիուս Մոնկ Ջունիորը հայտարարում է առաջին մրցանակը և ինքը նույնիսկ Գյումրի անուն անվանումը չի կարողանում լավ արտասանի, մի քիչ սենց հայտարարում է Տիգրան Համասյան Գյումրի ինչ-որ սենց դժվարությամբ, և նայում ես այդ տեսաժապավենը և հուզվում ես։ Այնինչ ձեռք է բերել Գյումրին կար ժամանակահատվածում, արժանի է մեծ գնահատականի, սակայն սա միայն գործի մի մասն է, որպեսզի Գյումրին հայտնի դառնա որպես ջազային քաղաք, երկար ճանապարհ ունի անցնելու։ Եթե այս պարագայում մտածելու ժամանակ կա, ապա ջազի և Գյումրին նախագծի երկրորդ համերգին մնացել են հաշված ժամեր։ Հայ ջազմենները շտապում են տեսնել վերջին նախապատրաստությունները, պատասխանատվությունը մեծ է, ակնկալիքները նույնպես։
մենք շարեցինք նոր գործիքները, մի փոքր sound check եւ մի քանի ժամանակից հետո մի ժամից մենք սկսենք երևի մեր համերգը։ Ինձ թվում է ամեն ինչ նորմալ կնի, ամեն ինչ նորմալ ընթանում է, դա լիճը հոյակապ է, շատ լավ ակուստիկայով արդեն մեր զգացվեց, դա մենք ունենք լսող, իրականում մենք ունենք լավ լսող, միգուցե դրանք շատ չեն երևում, բայց հաստատ վստահ ենք, մենք էլ զգում ենք իրանց մեր կողքին։ Գյումրին պատմական քաղաք է Հայաստանի համար, երկ շատ մեծ պատմություն ունի, արվեստի քաղաք է, եւ բնականաբար առանձնատու հաճույք է նվագել Գյումրիում, այս հրաշալի դահլիճում, շատ ինձ չէի սպասում, որ այսպեսի դահլիճ կլինի, շատ հաճելի դահլիճ։ 70-ամյա հայաստանյան ջազը հպարտանալու շատ էջեր ունի, սակայն անելիքները եւս քիչ չեն։ Ինչպես մնացած բնագավառներում, այնպես էլ ջազի դեպքում ամեն ինչ կենտրոնացված է Երևանում։ Իսկ նման նախագծերի ստեղծման հարցում անհատները չեն ստանում պետական որևէ կառույցի աջակցություն եւ հաճախ ստիպված են լինում սեփական միջոցներով հաղթահարել բոլոր դժվարությունները, ինչպես տվյալ դեպքում է։ Ջազի եւ Գյումրին համերգաշարի հեղինակ եւ կազմակերպիչ Մկրտիչ Մանուկյանը չի թաքցնում, որ իրենցից բավականին ջանքեր են պահանջվել, որ նախագիծը գաղափարից վերածվի իրականության։ Առաջի համերգը շատ դժվար էր, քանի որ ինքը առաջինն էր, թե կազմակերպչական աշխատանքները, թե Գյումրիում այդքան երկար տարիներից հետո փորձել նորից ջազ համերգ կազմակերպել եւ հանդիսատեսի թե հավատքը, թե անվստահությունը ընդհանրապես ջազ վերաբերյալ Գյումրիում, բայց շատ փառք Աստծո շատ նորմալ անցավ, ինչպես եղեկեք ամբողջ ամսերը սպառվեցին, շատ լավ արձագանքներ լսեցինք համերգից հետո ընդդուպս ամբողջ Հայաստանով, թե սայտեր, կայքեր, հեռուստատեսային հաղորդումներ հրավիրվեց մեր ամբողջ անձնակազմը։ Առաջին համերգից հետո Երևանյան ջազային խմբերն իրենք են առաջարկել ընդգրկվել համերգաշարի մեջ, արդեն կան ձեռք բերված համաձայնություններ, օրինակ Երվանդ Մարկարյանը շուտով կրկին կլինի Գյումրիում, սակայն այլ, Կոնալ Մախմբի կազմում։ Մինչ այդ գյումրեցիները վայելում են Չիկո և Ֆրենց լեգենդար ջազային խմբի կատարումները։ Արմեն Թութունջյանը մինչ համերգը չի մոռանում նշել Գյումրիի հանդեպ իր յուրահատուկ վերաբերմունքի մասին։ Շատ հաճելի է գտնվել այստեղ Գյումրիում։ Ես արդեն մի իմ հարցազրույցներից մեկում ասացի, որ Գյումրին ինձ հիշեցնում է շատ եւ շատ տարբեր իրադարձություններ, համերգներ շատ վաղուց, կրունկ խումբ կար։ Հետո Օրբելյանի հետ եմ եկել այստեղ։ Գյումրին ինձ հիշեցնում են իմ ուսանողները կոնսերվատորիայի։ Իսկ հիմա մեծ հաճույքով շարունակում ենք այդ նախագիծը, որի նախաձեռնողն է Մկրտիչ Մանուկյանը։ Ուզում ենք, որ այդ նախաձեռնությունը ընթացք ստանա եւ շուրջը համախմբելով երիտասարդ երաժիշտների, Արմեն Թութունջյանը 1992 թվականին ստեղծում է Չիկո և Ֆրենց խումբը։ Այս խմբում են սկսել ու շարունակում են նվագել հայ շատ տաղանդավոր երաժիշտներ, այդ թվում Սիմոն Դոլմազյանը, Երվանդ Մարկարյանը և Հայկ Շաքարյանը, ովքեր Արմեն Թութունջյանի հետ ներկայացնում են ջազմենների ավագ սերունդը։ Նրանց կողքին է նաև տարիքով բավականին երիտասարդ ու չնայած տարիքին շատ տաղանդավոր սաքսոֆոնահար Դավիթ Մելքոնյանը, ով հայաստանյան ջազի վերջին սերնդի ներկայացուցիչն է։ Այս համերգի տոմսերը սպառվել էին դեռնախորեին։ Մկրտիչ Մանուկյանը նկատում է, որ հանդիսատեսի մեջ կան շատերը, ովքեր ներկա էին նաև առաջին համերգին։ Սա խոսում է այն մասին, որ կա կոնկրետ լսարան, որը հավատարիմ է այս երաժշտությանը։ Ուրախալի է նաև, որ լսարանը բազմազան է, առանց տարիքային սահմանափակման։ Շատ շնորհակալ եմ երգենքից կետին, որ եկել էր այս երաժշտությունը, ու ես 82 տարեկան հիվանդ տխուր կնիկ, էլի հակեկաբել եմ 30 տարվա շորերս եկել եմ ջազ լսելու։
Ես շատ ուրախ եմ, որ Գյումրիում իրականացվում է նման ծրագիր, որովհետև միանշանակ շատ հաճելի ավելի անմիջական կերպով հաղորդակից լինել ջազ երաժշտությանը։ Հիշում եմ առաջին համերգին, բացի ջազից նաև ներկայացրեցին փոքրիկ բլյուզ, որը նույնպես շատ շատ տպավորիչ էր, ու ես անհամբերությամբ սպասում եմ նաև այս համերգին։ Այն որ խումբն է լեգենդար ու միանշանակ ներկայացնում է որակյալ երաժշտություն, արդեն ինքնին բավական է, որ տպավորությունները դառնան անփոխանցելի, աննկարագրելի, բայց ինչ որ չափով, չգիտեմ, նույնիսկ երևի դեմքից արտահայտությունից։ Չիկո և Ֆրենց խմբի ելույթը Գյումրիում բաց չէին թողել նաև երբեմնի գյումրեցի ջազմենները։ Ավակ սերնդի երաժիշտների համար ջազը իսկական տարերք է, իսկ նախագիծը Գյումրիում ջազի գեղեցիկ ավանդույթների վերածնման խթան։ Համերգից հետո հասցնում են կիսվել հիշողություններով ու նաև փաստում։ Այնինչ ժամանակին դեռ տասնամյակներ առաջ կրում էր տարերային բնույթ, այսօր հաստատուն սկիզբ է։ Թեև անելիքներ ևս կան, մի կողմից պետք է փոխվի հասարակության, մյուս կողմից տեղի երաժիշտների վերաբերմունքը երաժշտության ամենակատարողական ժանրի հանդեպ ոգևորված կատակում են, ինչու պիտի անընդհատ սպասենք, որ դրսից գան մեզ համար նվագելու, ժամանակն է, որ մենք էլ մեր ջազ խումբն ունենանք։ Ես Սանկտ Պետերբուրգում շատ եմ օգտվել այդ կլուբներից, ջազ կլուբներից, միշտ ինձ ձգել է, միշտ ինձ քաշել է, ու ուրախ եմ, որ այսօրվա դրությամբ իմ հողիս մեջ, իմ լեննական, իմ Գյումրուս մեջ այս ջազը վերածնվում է, ես տոլկնա ուրա, այդը ողջունում եմ, ու տեսնենք, ինչի մենք մերը չստեղծենք ու միշտ դրսից սպասենք։ Ես ինքս պրոֆիլով դասական, թեկվածության երաժիշտ եմ, դասական, ջազից զբաղվել եմ այսպես ոնց որ կողքից, դե փորձել ենք բաներ անել, ինչ կանով որ ստացվել է լավ էր, բայց շարունակություն չունեցավ, որ շատ բարդ արվեստ է և շատ ինքը գիտություն է, որը պետք է հաղթարել, որպեսզի գնալ առաջ, թե չէ սիրողական այսօր չի լսվի։ Ով որ հասկանում է ջազից, գիտեմ, որ ջազը պետք է զարկանա նվակելով, միայն լսելով չես կարող, պետք է նվակողին տեսնես, ցանկանաս այդ նույն թեման դու կրկնես ուրիշ ձևի, հասկանում եք, դա է հետաքրքրությունը ջազի։ Համերգի առանցքում համաշխարհային ջազի դասականներն են, ցանկացած երաժշտություն ունկնդրին հաղորդում է այս կամ այն տրամադրությունը, ջազի մասին խոսելիս սահմանափակվել տրամադրության փոխանցմամբ նշանակում է չասել ոչինչ այս երաժշտության մասին, ցանկացած իմպրովիզ խթացնում է իր մեջ կատարողի ներաշխարը, սա հոգեվիճակ է, իսկ հոգեվիճակն ընկալելու համար ջազն իր ունկնդրից պահանջում է անկեղծություն։ Երկրորդ համերգը կմնա որպես վառ հիշողություն ոչ միայն գյումրեցի հանդիսատեսի, այլև երաժիշտների համար, հոտնկայս ու երկարատև ծափահարություններ։ Ավանդույթի համաձայն ջազմենները համերգից հետո վերադառնում են ակումբ, նրանց միանում են նաև ունկնդիրներից ոմանք, երկու կողմն էլ հիացմունքով կիսվում է համերգից ստացված տպավորություններով։ Շատ հիանալի էր և մարդիկ չորս ծարավով կարելի ասել, դա զգացում էր և շատ մի կոմից ուրախալի է, մյուս կոմից ցավալի է, որ նման միջոցառումները երևի քիչ են տեղի ունենում։ Այսօր ժողովուրդը այն աշանի մակարդակի երկու տարվա մեջ հասել, որ իմպրովիզների ժամանակ ծափահարում է, այսինքն փորձում է հասկանալ երաժշտի հոգեբանական վիճակը, երաժշտի մտածելակերպը, թե ինչ է շնչում երաժիշտը, ինչ է նվագվում ու նվագվում է բացառապես ճիշտ, որտեղ ժամանակին իմ գործընկերները ուսանել են վարպետի մոտ Երևանի ջազ քոլեջում, ինքը դասավանդում էր այնտեղ հարվածային գործիքներ։ Մանուկյան, ռեսպեկտ։ Նույնիսկ գովեստի խոսքերի մեջ զուսպ Չիկոն, ինքը Արմեն Թութունջյանը համերգից հետո անմիջապես իր ֆեյսբուքյան էջում գրում է. Բոյակապ համերգ Լեփլեցուն դալիճում, հրաշալի լսարան, հաճելի ծանոթություններ, անչափ ջերմ ընդունելություն, Գյումրի, մենք կգանք կրկին։ Տեխնիկապես այս ընթացքում մեզ աջակցեցին Էլդորադո Էլեկտրոնիքսը և Կոմպլենդը, մեր մասին ռադիոլսողներին պատմեց Ռադիո Հայ Գյումրին, ինտերնետում մեր մասին ինֆորմացիա տարածեցին Հայֆանատը և Bravo.am-ը։ Ամբողջ օրը մեր կողքին գտնվեց ու նկարահանեց մեզ SH Production-ը։